Սիրելի սովորող, ողջույն, այժմ միասին կուսումնասիրենք պարագաները, բայական անդամի լրացումներ շարքից։ Բայական անդամի մյուս լրացումներից պարագաների տարբերությունը հասկանալու համար համեմատենք աղյուսակում տրված արտահայտությունները։ Սիրել դպրոցը, սա քեզ ծանոթ արտահայտություն է, սիրել ինչը դպրոցը, դպրոցը բառը ուղիղ խնդիր է, գործողությանը կապված է ուղղակիորեն։ Մոտենալ դպրոցին, սա ևս քեզ ծանոթ արտահայտություն է, մոտենալ ինչին, դպրոցին, դպրոցին բառը անուղղակի խնդիր է, գործողությանը կապված է անուղղակիորեն։ Երկու դեպքում էլ դպրոցը, դպրոցին բառերը ցույց են տալիս գործողության հետ կապված առարկաներ։ Եվ վերջապես սովորել դպրոցում, սովորել որտեղ, դպրոցում, դպրոցում բառը ցույց է տալիս գործողության հետ կապված հանգամանք։ Միասին ընթերցենք տեքստը և պարզենք, թե ընդգծված լրացումները ինչ խոսքի մասի են լրացնում և ինչ ընդհանուր շարահյուսական իմաստներ ունեն։ Տաք միջօրեին ձորը զրնգում էր մարդկանց ձայներից։ Ծառերի ստվերում, ձորի երկայնքով տարածվող թփուտներում, անգամ ուղղակի արևի տակ մարդիկ սեղան էին բացել։ Այս ու այնտեղից խորովածի ծուխն էր բարձրանում, մշուշի պես կախվելով ձորի ու շրջակա բլուրների վրա։ Լսվում էին նվագի ու երգի ձայներ։ Ձորը թնդում էր պարողների ու նրանց ծափահարողների աղմուկից։ Մարդիկ համակվել էին աշխույժ տրամադրությամբ։ Տեքստում ընդգծված բառերը ցույց են տալիս գործողության կատարման հանգամանքներ։ Տեղ, ստվերում, թփուտներում, արևի տակ սեղան էին բացել, այս ու այնտեղից ծուխ էր բարձրանում, կախվելով ձորի ու շրջակա բլուրների վրա։ Ժամանակ, միջօրեին ձորը զրնգում էր։ Ձև, մշուշի պես կախվելով։ Պատճառ, աղմուկից թնդում էր։ Սրանք բայական անդամի պարագա լրացումներ են։ Արդեն հասկացանք, որ պարագան գործողության կատարման հանգամանք ցույց տվող լրացումն է։ Պարագաները լինում են տեղի, ժամանակի, նպատակի, պատճառի, հիմունքի, պայմանի, զիջման, չափի, ձևի։ Պարագաները ուսումնասիրելիս կօգտագործենք ասացվածքներ և առածներ, որոնցից շատերը դու գիտես, մյուսներին էլ կծանոթանաս ստորև։ Տեղի պարագա։ Տեղի պարագան ցույց է տալիս գործողության կատարման վայրը։ Տեղի պարագան պատասխանում է ուր, որտեղ, որտեղից, որտեղով հարցերին։ Փորձենք պարզել, թե ինչպես կարող է արտահայտվել տեղի պարագան։ Խոզի գլուխը սեղանին են դրել, գլորվել, աղբն է ընկել։ Դրել են ուր, որտեղ, սեղանին։ Սեղանին տեղի պարագան դրված է, այո, տրական հոլովով։ Կուժը ջրի ճամփին կկոտրվի։ Կկոտրվի որտեղ, ճամփին։ Նորից տրական հոլովով դրված տեղի պարագա է։ Ուրեմն տեղի պարագան կարող է դրվել տրական հոլովով և ոչ միայն։ Աղվեսն ինչքան լինի զգույշ, թակարդը կընկնի նավախ թե ուշ։ Կընկնի ուր, թակարդը։ Տեղի պարագան դրված է, այո, հայցական հոլովով։ Գիժը գնաց հարսանքատուն, ասաց էստեղ լավ ա, քանց մեր տուն։ Գնաց ուր, հարսանքատուն։ Նորից հայցական հոլովով դրված տեղի պարագա։ Ուրեմն հայցական հոլովը ևս տեղի պարագայի արտահայտման ձև է։ Կատվին կտուրից էլ գցես, մեջքը գետնին չի առնի։ Գցես որտեղից, կտուրից։ Տեղի պարագան դրված է բացառական հոլովով, կտուր, կտուրից։ Այստեղից քշեցին, այնտեղ էլ չընդունեցին։ Բացառական հոլովով դրված տեղի պարագա,
քշեցին որտեղից, այստեղից։ Ձեր կյանքի վերջում աշխարհը պիտի դառնա ավելի լավը, որովհետև դուք եք այնտեղով անցել։ Անցել եք որտեղով, այնտեղով։ Այստեղ արդեն տեղի պարագան դրված է գործիական հոլովով։ Անազնիվ ճանապարհով եկածը նույն ճանապարհով էլ կգնա։ Այստեղ ևս ճանապարհով տեղի պարագան դրված է գործիական հոլովով, կգնա որտեղով, ճանապարհով։ Յուրաքանչյուր ժողովուրդ զորեղ մի ծառ է, որի արմատները թաղված են հայրենի հողում։ Թաղված են որտեղ, հողում։ Այստեղ տեղի պարագան դրված է, այո, ներգոյական հոլովով։ Ավելի լավ է գյուղում տեր լինել, քան քաղաքում ծառա։ Այստեղ գյուղում, քաղաքում տեղի պարագաները ևս դրված են ներգոյական հոլովով։ Մի պատյանում երկու սուր չես տեղավորի։ Չես տեղավորի որտեղ, պատյանում։ Տեղի պարագան դրված է ներգոյական հոլովով։ Ուրեմն խելամիտ եղեք և թող ձեր դպրոցներում հնչի մայրենի լեզուն։ Հնչի որտեղ, դպրոցներում։ Այստեղ ևս տեղի պարագան դրված է ներգոյական հոլովով։ Ուրեմն, ուղղական և սեռական հոլովներից բացի, մյուս բոլոր հոլովաձևերով կարող է արտահայտվել տեղի պարագան։ Շարունակենք։ Ծառի տակ պառկելով բերանդ տանձ չի ընկնի։ Որտեղ պառկելով, ծառի տակ։ Այստեղ տեղի պարագան արտահայտված է ծառ գոյականի սեռական հոլովաձևի և տակ կապի կապակցությամբ։ Ծույլը կարծում է, թե հացը ծառի վրա է աճում։ Աճում է որտեղ, ծառի վրա։ Նորից կապական կապակցություն է։ Բոլոր ճանապարհները տանում են դեպի ջրաղաց։ Տանում են ուր, դեպի ջրաղաց։ Տեսնում ենք, որ տեղի պարագան կարող է արտահայտվել նաև դեպի, առաջ, մոտ, մեջ, վրա, տակ, դեմ, դիմաց, հեռու, մոտիկ, իվեր, իվար կապերի կապակցությամբ։ Հաջորդ նախադասություններում ևս տեղի պարագաները ձևավորված են կապական կապակցություններով։ Շան բնի մոտ աղվես չի ապրի, չի ապրի որտեղ, բնի մոտ։ Տեղի պարագան ձևավորված է բուն գոյականի սեռական հոլովաձևի և մոտ կապի կապակցությամբ։ Գորտը ոսկի գահից էլ կցատկի ճահճի մեջ, կցատկի ուր, ճահճի մեջ։ Տեղի պարագան ձևավորված է ճահիճ գոյականի և մեջ կապի կապակցությամբ։ Սովորելը նման է հոսանքին հակառակ լողալուն։ Կանգ առնես, քեզ հետ կքշի։ Կքշի ուր, հետ։ Տեղի պարագան ձևավորված է տեղի մագբայով։ Ամենուր պատահում են աշխատանքը խայտառակող մարդիկ։ Պատահում են որտեղ, ամենուր։ Տեղի մագբա է։ Գինին ներս մտավ, խելքը դուրս թռավ։ Մտավ ուր, ներս, թռավ ուր, դուրս։ Ներս և դուրս բառերը նույնպես տեղի մագբայներ են, որ նախադասության մեջ դարձել են տեղի պարագաներ։ Թմբուկի ձայնը հեռվից անուշ կգա։ Կգա որտեղից, հեռվից։ Այստեղ տեղի պարագան նորից ձևավորված է մագբայով։ Ուրեմն տեղի պարագան կարող է ձևավորվել տեղի մագբայներով։ Ուր ոսկին խոսք ունի, այնտեղ խոսքն անզոր է։ Ուր բառը հարաբերական դերանուն է։ Որտեղ երկու շուն լծեն, դու այնտեղ սելվոր կլինես։ Նորից հարաբերական դերանուն է։ Միշտ կանաչ պահիր կենաց ծառը քո հոգում և օրերից մի օր այնտեղ անպայման բույն կհյուսի հազարան բլբուլը։ Կհյուսի որտեղ, այնտեղ, ցուցական դերանուն։ Այսպիսով տեղի պարագան կարող է արտահայտվել նաև մագբայական դերանունով։ Սիրելի սովորող, ուշադրություն դարձրու ասացվածքներին, փորձիր հասկանալ նրանց ոչ թե ուղիղ իմաստները,
այլ փոխաբերական նրբերանգները։ Ուսումնասիրենք հաջորդ պարագան։ Ժամանակի պարագա։ Ժամանակի պարագան ցույց է տալիս գործողության կատարման ժամանակը։ Ժամանակի պարագան պատասխանում է երբ հարցին։ Գործողության կատարման ժամանակ ասելով հասկանում ենք գործողության սկսվելու պահը։ Օրինակ, արհեստ ունեցողը առավոտից կեսօր է սոված, չունեցողը մինչև իրիկուն։ Գործողության տևողության ժամկետը, օրինակ, նա ով հարց է տալիս հիմար է 5 րոպե, ով չի հարցնում հիմար է ամբողջ կյանքում։ Եվ գործողության կատարման կամ ավարտի պահը, օրինակ, երջանկության իսկական արժեքը իմանում են միայն այն ժամանակ, երբ նա արդեն անհետացել է։ Այժմ տեսնենք, թե ինչպես կարող է արտահայտվել ժամանակի պարագան։ Ամռանը կպառկես հովեր, ձմռանը կսատկեն կովեր։ Երբ կպառկես ամռանը, երբ կսատկեն ձմռանը։ Ամռանը, ձմռանը բառերը, որ ժամանակի պարագաներ են, դրված են դրական հոլովով։ Գեղեցկուհին էլ է ծերության օրերին կապկի նմանվում։ Երբ է նմանվում օրերին։ Ժամանակի պարագան դրված է դրական հոլովով։ Գիշերը սուփրեն թափ չեն տա։ Երբ թափ չեն տա գիշերը։ Այստեղ ժամանակի պարագան արտահայտված է հայցական հոլովով։ Շարունակենք։ Առավոտից հրամաններ է արձակում, երեկոյան հրամաններ է փոխում։ Երբ է հրամաններ արձակում կամ երբվանից, առավոտից։ Այստեղ ժամանակի պարագան արտահայտված է բացառական հոլովով։ Օրերով խորհում էր ու խորհում մարդկության ճակատագրի մասին։ Երբ էր խորհում օրերով։ Ժամանակի պարագան արտահայտված է գործիական հոլովով։ Հայոց գրերի գյուտը տեղի է ունեցել 5-րդ դարում։ Երբ է տեղի ունեցել 5-րդ դարում։ Ժամանակի պարագան այստեղ արտահայտված է ներգոյական հոլովով։ Ուրեմն, ժամանակի պարագան կարող է արտահայտվել բոլոր հոլովաձևերով, բացի ուղղականից և սեռականից։ Տեսնենք, թե ուրիշ ինչ կերպ կարող է արտահայտվել ժամանակի պարագան։ Մինչև կեսօր չուրախացողը կեսօրից հետո էլ չի ուրախանա։ Մինչև երբ չուրախացողը մինչև կեսօր։ Երբ չի ուրախանա կեսօրից հետո։ Մինչև կեսօր և կեսօրից հետո ժամանակի պարագաները կապական կապակցություններ են։ Իմեշը սատկելուց հետո դաշտերում խոտ էլ թող չբուսնի։ Այստեղ ժամանակի պարագան նորից կապական կապակցություն է։ Փորձանքը գալուց առաջ լուր չի ուղարկում, ուրեմն հարկավոր է պատրաստ լինել միշտ։ Երբ լուր չի ուղարկում գալուց առաջ։ Ժամանակի պարագան արտահայտվել է կապական կապակցությամբ։ Ժամանակի իմաստ ունեցող կապերի կապակցությամբ հետո, առաջ, օրոք, մինչև, պահին, անց, ի վեր կարող է ձևավորվել ժամանակի պարագա։ Բանն արա, հետո պարծեցիր։ Երբ պարծեցիր, հետո։ Հետո ժամանակի պարագան ժամանակի մագբա է։ Գայլը երբեք չի կշտանա։ Չի կշտանա երբ, երբեք։ Երբեք բառը ժամանակի մագբա է։ Երբ Աստված ուզում է մեկի տունը քանդել, առաջ խելքն է տանում։ Երբ է խելքը տանում, առաջ։ Ժամանակի պարագան արտահայտված է ժամանակի մագբայով։ Երջանկությունը ոչ թե այն է, երբ միշտ անում ես ինչ ուզում ես, այլ այն է, երբ միշտ ուզում ես այն, ինչ անում ես։ Ժամանակի պարագան միշտ արտահայտված է ժամանակի մագբայով։ Ուրեմն ժամանակի պարագաները կարող են արտահայտվել ժամանակի մագբայներով։ Գործ անելիս թողնեմ փախչեմ, հաց ուտելիս վազեմ հասնեմ։ Հավի աչքը մեռնելիս էլ աղբակույտի վրա է։
Այս օրինակներում անելիս, ուտելիս, մեռնելիս ժամանակի պարագաները համակատար դերբայով են արտահայտված։ Այդպես է նաև հաջորդ օրինակում։ Գործն սկսելիս մտածիր նրա վերջանալու մասին, երբ մտածիր սկսելիս, արտահայտված է դերբայով։ Երբ մեկի հետ կռվում ես, հաշտության համար տեղ թող։ Երբ ժամանակի պարագան արտահայտված է հարաբերական դերանունով։ Այսպիսով ուսումնասիրեցինք տեղի և ժամանակի պարագաները, նրանց արտահայտության ձևերը։ Իբրև այս բոլոր իմաստուն մտքերի ամփոփում ուզում եմ ասել. հետևիր մտքերիդ, դրանք բառեր են դառնում։ Հետևիր բառերիդ, դրանք գործեր են դառնում։ Հետևիր գործերիդ, դրանք դառնում են սովորություն։ Հետևիր սովորություններիդ, դրանք դառնում են բնավորություն։ Հետևիր բնավորությանդ, դա դառնում է ճակատագիր։